Վալիքը, ժորջ, ներ իշկան դուտ եմ վիդյո նկարամ ձեր համար, միջև առոտվայց, միջև հիմա ուզում ամատ վիդյո նկարամ, բայց մի չի ստացվում, չի գտեմ ինչի համար, մոբիզոն ետ ինչ խնդիրկ ա, ես ուզում սինց մի ձև բան անեմ, սինց դզեմ, բան այս մոբիզոնա ինչ ասրա ուն ինչ գտեմ ինչա, ուզում եմ դզեմ բան անեմ, էլի չդզվավ, մի ձև ժորջը նազի մտել եմ նասուրկաներից, բան եմ, ինչ-որ բաները մանջտե, մի ասրել եմ, ինչ հասնի արել եմ, որ լի վիդյո նկարել, ժորջը նայք, ես քաշել եմ, ես թազը խաղը, թազը եթե ինչ եմ, տիկտոքով տեսաս իմ քաշել եմ, վիդյո նկարեմ, ժորջը նայք, ես բանը վիդյո կնկարեմ, այսօր ժամը քանիսի, ժամը 9-ին կամ 8-ի կոմել վիդյո ես կգցեմ իմ YouTube-ան ալիք, թե ես խաղը ես ոնց եմ խաղում, ես ուղղակի գցում եմ, որ տեղակ ասնեմ, որ հենց հասնենք այն վիդեոյից տակ, հենց հասնենք 5 լայք, դուրս կգա հաջորդ վիդեոն, ես տեսա ժորջին, անչափ շնորհակալ եմ ձեզանի ժորջան, որ դուք այդ վիդեոյի տակ հավաքի գոնը 5 լայք, իմ երազանքները, որ ես հասնեմ սենց յուբանը, յութուբեր բաման, բայց եվի գիտեմ, որ կարամ հասնեմ երազանքի ժորջին, դե ինչ ժորջան, չեմ ասում պակա, որտեղ այսօր էլի վիդեո եմ գցելու, դե ինչ սպասեք մուս վիդեոին, այսօր գիշերը, դե ինչ ժորջան, հաջողություն, ասում հաջողություն կներեք։